վերևցեց Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արևմտյան Հայաստանեն։ Կորոնավիրուսի դարաձումն կանխարգելելու համար Հայաստանի Հանրապետության մեջ արդակարգ թրություն հայտարարված է։ Արցախի Մեխակավան համայնքի մեջ ծառադում կազմակերպվել է։ Հայաստանի Հանրապետության մեջ կորոնավիրուսով վարակվածներու թիվը հասել է 30-ի։ Թուրքիան կփրկե Սուրիո ահապեգիչները զանուղ տեղափոխելով Լիբիա։ Երևանի պետական գրգեսը հանդիսատեսին առջև իր թուրերը գդախադես է պանալ 2020-ի ավարդին։ Արևմտյան Հայաստանի պատմական խարպերթը նույնպես ախտահանվեցավ կորոնավիրուսի դարածման թեմ։ Կորոնավիրուսի պատճառով, որ ձագերը Չինաստանեն և գդարածվի ամբողջ աշխարհում է, Արևմտյան Հայաստանի բոլոր նահանգներու մեջ լայնորեն իրականացվին ախտահանման աշխատանքներ։ Այդ գործողություններով ախտահանվել են նաև պատմական թաղամասի մեջ գտնվող այնպիսի պատմական վայրեր, ինչպիսիք են Խարպերթի ամրոցը ու Մարիամ Աստվածածինի եկեղեցիները իրենց շրջակայքով։ Գենսարիա նահանգի ինչպես ու շրջանին, Նշենին, Ձիրանենին ու Սալորենին սկսեր են զաղգիլ։ Այստեղ ևս շուտ սկսեր է բնության զարթոնքը, քանի որ օդիչեր մաստիճանը չափանիշեն բարձր է։ Հայաստանի Կառավարության արտահերտ նիստին արտարադատության նախարար Ռուստամ Պատասյանը ընդերցեց Հանրապետության ներս արտակարգ թրություն հայտարարելու մասին Կառավարության որոշման նախագիծը։ Ըստ այդ որոշում կայացավ, որ այսօր ժամը 17:00-ին մինչև ապրիլի 16-ը ժամը 9-ը Հայաստանի Հանրապետության ներս կհայտարարվի արտակարգ թրություն։ Արտակարգ թրությունը պայմանավորված է կորոնավիրուսի վարակով։ Որոշում կայացավ ստեղծելու բարեդադուն և բարետնշանակել փոխվարչապետ Տիգրան Ավինյանին։ Հատրութի շրջանի Մեխակավանի համայնքի ղեկավար Անտրանիկ Սաֆարյանի անմիջական նախաձեռնությամբ համայնքին մեջ կազմակերպվել է ծառադունք։ Այսօր մասին Արցախ պրեսի տղտագիտի հետ զրույցի ժամանակ հայտնել է Անտրանիկ Սաֆարյանը, նշելով, որ ծառադունքին մասնակցել են Մեխակավանի մեջ ապրող երեխաներն ու հարագից զորամասի ծառայողները։ Մեր նպատակն է ինչ-որ չափով քեղեցիկ ու հաջելի դեսք տալ համայնքին, փորձելով մեխակավանցիներուն համար ստեղծել կանաչապատ հանգիստի կոդի։ Ստեփանագերդի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը այս բարեկորձական ծրագրի շրջանակներում մեջ մեր համայնքին կդրամատրե 3 նստարան։ Հարաճիգային մենք ծեր կփերենք ավելի շատ նստարաններ, ավելցուցել է Անտրանիկ Սաֆարյանը, դեղեկացնելով, որ շենքերում մոտ ունին խաղահրաբարակ, որը ունի թարմացման գարիք։ Հայաստանի մեջ կորոնավիրուսով վարակի հաստատված դեպքերը հասան 30-ի, որոնց մեկը առողջացած է, դեղեկացնել առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Ունին ևս 2 հաստատված դեպք, որոնց մեկը փոխկապակցված է Էջմիածնի դեպքի հետ, և որի սկզբանը մեկուսացված էր։ Մույս դեպքը փոխկապակցված է 3 երեկոյան հաստատված երկրորդ դեպքի հետ, քրել է նախարարը իր Facebook-յան էջին։ Հիշեցնենք, որ մարտի 11-ին առողջապահության համաշխարհային գազմագերբությունը COVID-19 դեսագի նոր կորոնավիրուսի փրկումը համաճարակ հայտարարել էր։ Աշխարհը արդեն 150 երկրի մեջ ավելի քան 160 000 մարդ վարակված է, մեծ մասը առողջացել է, ավելի քան 6000 մարդ մահացած է։ Թուրքիան չիտակցներ Լիբիայի ազգային համացայնության կառավարության իրաչակցությունը, այսօր մասին կհայտնեն North Press Agency սուրիական լրատվական գործակալությունը։ Ըստ աղբյուրին, Աֆրինի շրջանին Թուրքիո հադուկ ծառայությունները քրասենյակ բացեր են վարձկանները հավաքակրելու համար։ Հավաքակրում են, եթե կանոն կդեղափոխվին Լիբիա։ Ըստ արգադեղեկություններու, քրասենյակը ղեկավարի Թրքամեդ զինված խմբավորումները մեկի ղեկավար Աբու Սուրուատ Թրքամեդին, որ գործի թրքական քաղտի ծառայություններով անմիջական հսկողության ներքո։ Քրասենյակի խնդիրն է Աֆրինի տարածքին գրանցելու վարձկաններ, որոնք պիտի մասնակցին այսպես կոչված Լիբիո ազգային համացայնության կառավարության գոմե դարվող ռազմական գործողություններուն։ Ենթադրաբար նոր զինյալներու առաջին խումբը հյուսիսային Աֆրիկա պիտի մեկնի հաջորդ չափ թվա ավարտին։ Այժմ զինյալները դեղավորվել են Ամիրալ Կուբարի դպրոցին մեջ։ Այս գործողություններով թրքական կառավարությունը կորցնականորեն կփորձե իր երկրի արդակին քաղաքականությունը ներկայացնել որպես խաղարարար գործողություն և նույնիսկ պատմական առաքելություն։ Իրականության մեջ Թուրքիան պարզապես հանդեսելով միջազգային իրավունքը արաբական աշխարհ կներխուժե։ Ըստ նախնական տվյալներու Երևանի պետական գրգեսը հանդիսատեսին առջև իր թուրերը դիփանա 2020 թվականի ավարտին։ Այսօր մասին Արմեն Պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ հայտարարեց Երևանի պետական գրգեսի քաղարվեստական ղեկավար Սոս Պետրոսյանը։ Գրգեսը արդեն պատրաստ է, փաստեր ընթացքի մեջ են ներքին հարթարման աշխատանքները, նշեց Պետրոսյանը։ Գրգեսի քաղարվեստական ղեկավարը դեղեկացուց, որ շենքը նախատեսված է 2400-2500 մարդու համար։ Շուտով պիտի փերվին նստարանները, լուսային ու ցայնային սարքերը։ Ամեն ինչ արդեն պատրաստված է։ Այս տարին Ենգիբարյանական է։ Գրգեսի բացվելուն պես պիտի նշենք մեզ Լեոնիդ Ենգիբարյանի, իմ ուսուցիչի 85-ամյակը, եզրափակեց Սոս Պետրոսյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար Հայկու ջանը ստեղծագործությունը։Սուսի ուղտերի հայկո ջան, սուրբ ովան է սուղտերի
Տեսարողական ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաժնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։